այսօր Հայաստանի կոմունիստական կուսակցությունը անցկացնում է հանդիսավոր միջոցառումական նվիրված 1827 թվականին ռուսական զորքերի կողմից այդ կամավորականների ակտիվ մասնակցությամբ Երևանի բերդի գրավմանը նվիրված 197-ամյակի նվիրված միջոցառում։ Միջոցառում մենք սկսել ենք սակադերմամբ և ծաղիկներ ենք խոնարել գեներալ Իվան Պասկևիչի գրավմանատարի հուշարձանին, որից հետո հիմա մենք Ժամյան հրապարակում հավաքվում ենք։ Ժամյան հրապարակում մենք երթ ենք իրականացնելու դեպի Հանրապետության հրապարակ, ուշնելու ենք դեպի Ռուսաստանի Դաշնության դեսպանական հարակից տարածք, որտեղ բարձվի նաև հաղթանակի դրոշը, քանի որ դա էլ հաղթանակա, հաղթանակի դրոշը, որից հետո արդեն կգտնվի հանդիսավոր տոնական միջոցառումը նվիրված հայ-ռուսական բարեկամության պատմության։ Մենք գտնում ենք, որ հրատապարծ է նաև, որ Հայաստանը այդ օրը կամ մինչև այդ հայտ ներկայացնի Հայաստանի անդամակցությանը նաև բրիքսը։ Քանի որ բրիքսը նույնպես տնտեսական միություն է, խոսում ենք արտաքի քաղաքականության վերաբերում, բայց ամեն դեպքում, որ լսելի դարձնենք մեր ձայնը, իհարկե ասում են այսօր չկան աշխատողներ Իրաքի հանգստանը, բայց ամեն դեպքում ասում են պատերներ են, չէ՞ լսում։ Ստաֆետը մեզ է փոխանցվել և այն առաջ տանելը մեր ընդհանուր բարոյական պարտքն է մեր նախնիների հիշատակի ներկա ու ապագա սերունդների առաջ։ Мы собрались в это тревожное время для решения благородной задачи – объединить усилия российского и армянских народов, всех людей доброй воли в деле упрочнения мира и дружбы между нашими странами. История дружбы объявляется открытым. Շնորհավորում եմ բոլորիս, Ռուսաստանի կողմից, կայսերական Ռուսաստանի կողմից գեներալ Պասկևիչի հրամանատարությամբ, հայ կամավորականների ակտիվ մասնակցությամբ Երևանի բերդի գրավման 197-րդ տարեդարձը, ուրա։ Մեր հարգանքի տուրքը մատուցելու մեր նախնիներին, ովքեր սրանից 197 տարի առաջ կանգնեցին ազգային ազատագրական պայքարի դրոշը բարձրացրեցին և մեր ներսես աշտարակեցու կաթողիկոս և Խաչատուր Աբովյանի գլխավորությամբ հայ կամավորականները ռուսական կանոնավոր բանակի օգնությամբ ազատագրեցին Երևան քաղաքը։